Սննդի անվտանգության պետական ծառայության պետ Աբրահամ Բաղչագուլյանն արերս հայտարարեց, որ կաթնամթեր կարտադրող թվով 11 տեղական ընկերությունների արտադրած կաթում սոդաև կեղծվածություն է հայտնաբերվել։ Տեղեկատվությունը հերքվեց կաթնամթեր կարտադրող ընկերությունների կողմից, սակայն ինչպես ասում են, աչքը տեսածին է հավատում, ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել։ Հենց այս նկատառումներով էլ Սլաքեմը հյուրընկալեց Մարիանա կաթնամթերքի գործարան և հետևեց կաթի արտադրանքի ողջ գործընթացին։ Մարիանա կաթնամթերքի գործարանում մթերվող կաթի ամեն խմբականակն անցնում է լաբորատոր մի քանի հետազոտություն։ Անասնաբուժասանիտարական հետազոտումը կատարվում է համապատասխան անկախ մասնագետի կողմից, որից հետո հատուկ գրանցամատյանում նշվում է, կաթը համապատասխանում է անհրաժեշտ ստանդարտներին, թե ոչ։ Ինչպես փաստում է դուստր Մարիաննա գործարանի փոխտնօրեն Ալբերտ Հովանիսյանը, մթերված կաթում սոդայի առկայություն հայտնաբերվելուն պես այն չի ընդունվում և հետ է ուղարկվում մթերողին։ Ուրեմն մենք չենք ունեցել նման կաթ, որը ունենա, որովհետև մեր մատակարարները գիտեն, որ այստեղ ստուգումներ կատարում են բոլոր խմբականակների և ոչ միայն ինչ որ ընտրովի, այլ բոլոր խմբականակներ մեկ առ մեկ ստուգվում են։ Հետազոտություններով չի ցույց տվել, որ կաթի մեջ սոդա է օգտագործված։ Հետևաբար մենք այդ կաթերը նորմալ որպես կաթ, հում կաթ մենք ընդունել ենք մեր մատակարարներից և մշակել հետագա կաթնամթեր կարտադրելու համար։ Կաթի նմուշը առումը առաջինը կատարվում է հենց մեքենայի մեջից, նմուշը բերվում է, այստեղ մենք ունենք Էկոմիլ կոչվող անալիզատոր, որը միանգամից 6 ցուցանիշի անալիզ անում էքսպրես կարգով և պարտադիր արվում է նաև ֆիզիկոքիմիական անալիզներից տիտրվող թթվության անալիզը։ Եթե ամեն ինչ նորմալ է լինում, նոր կաթը բարձանում է ապարատային տեղամաս և անցնում հետագա մշակումները։ Կաթում սոդայի առկայությունը կարելի է բացահայտել ընդամենը 15-ից 20 րոպեում։ 1 մլլ կաթին ավելացում ենք 1 մլլ, եթե 2-2, այսինքն հավասար չափերով, ռոզալատ 2 և թափահարում ենք, եթե այսպիսի գույն են ստանում և ինչ են այսենց նստվածք է տալիս, փաթիլներ է տալիս, ուրեմն չկա, գոյություն չունի, եթե սոդայի առկայություն կա, ինքը միասեր զանգված է ստացում և կարմիր գույնի։ Դա մեր սոդայի, ասենք, հայտնաբերումն է։ Նախնական հետազոտում անցնելուց հետո, երբ պարզվում է, որ կաթն իսկապես մաքուր է, այն պրոֆեսիոնալ մասնագետների կողմից անցնում է նաև կրկնակի հետազոտություն գործարանում գտնվող քիմիական և մանրեաբանական լաբորատորիաներում։ Եթե ներքևում հայտնաբերվում է սոդայի առկայություն, երկրորդ կրկնակի անալիզը կատարվում է պարտադիր վերևում, արդեն բրոմցիմոլ կապույտի լուծույթով, և հաստատվում է այստեղ։ Եթե առկա է, կաթը բնականաբար արդեն չի ընդունվում, ընդունման ենթակա չէ։ Խնդիրը չի ասնում այնտեղ, որ այստեղ չի եղել, մենք այդպեսի փորձ ինչքան գիտեմ չունենք, որպեսզի այնտեղ չի հայտնաբերվել, այստեղ է հայտնաբերվել, որտեղ դա մեկը ուղղակի սա հաստատում է, որ իրոք մաքուր կաթը մաքուր է, սոդայի առկայությունը բացառում է։ Քիմիական լաբորատորիայում կատարվում է պատրաստվող բոլոր մթերքների հետազոտումը, սկսած նախնական հումքից մինչև մթերքի վերջնական պատրաստ լինելը։ Այստեղ հետևում են կաթնամթերքի յուղայնության, թթվայնության, խտության ցուցանիշներին։ Մանրեաբանական լաբորատորիայում կատարվում է անհրաժեշտ բոլոր մանրեաբանական ցուցանիշների հետազոտությունը։ Անվտանգության նկատառումներից ելնելով, ամենօրյա արտադրանքի ընդհանուր խմբականակից ընկերության սառնարանում պահվում են նմուշները մինչև պիտանելիության ժամկետը լրանալուց 2 օր։ Լաբորատորիայում արվում են փորձաքննություններ, թե յուրաքանչյուր մթերքի մինչև իր ժամկետի ավարտը ինչպես է պահպանվում, և պարտադիր մեկ նմուշ պահվում է փակ վիճակով, որ եթե ինչ-որ խնդիրներ լինի դրսից, մենք ունենանք տվյալ նմուշը, որ կարողանանք ցույց տալ մեր ունեցած նմուշը։ Լաբորատոր հետազոտությունն անցնելուց հետո մթերվող կաթը փակ համակարգով պոմպերի միջոցով մղվում է փակ տարաների մեջ, որից հետո ենթարկվում է ջերմային մշակման։ Հում կաթը մտնում է թիթեղնավոր պաստերիզատոր, տաքացում է, անհետև տեղափոխում կեղտամաքրիչ, բակտոֆուգա և սեպարատոր։ Գերմանական արտադրության սարքավորման շնորհիվ, որը միակն է Հայաստանում, տեղի ունենում կաթի մաքրումը հավելյալ մանրեներից։ Գոյություն են մանրեներ, որոնք ջերմային մշակման ժամանակ ինքը ջերմա դիմացք ունեն, բարձր ջերմաստիճաններին դիմանում են, այդպիսի մանրեներ գոյություն ունեն, և ջերմամշակման ժամանակ, այսինքն պաստերիզացիա ժամանակ, նրանք չեն վերանում։ Դրա համար օգտագործում ենք մենք նմանատիպ սարքավորում, որտեղ տեղի ունենում այդ բակտերիաներից մանրազերծում։ Կաթի մշակման ամբողջ գործընթացը տեղի ունենում փակ համակարգով, ուստի մարդկային գործոնն այստեղ բացառվում է։
Անհրաժեշտ բոլոր մշակումներից հետո տեղի ունենում կաթնամթերքի լցոնման և փաթեթավորման գործընթացը։ Նախշորի արտադրման հոսքագիծ է, որը ժամանակակից եվրոպական արտադրության սարքավորում են և ապահովում է իր սանիտարական հիգենիկ պայմանները բարձր մակարդակի, այսինքն ամենակարևորը մարդկային միջամտություն չկա, սա տրադիցիոն եղանակը չէ, որը պարկերի մեջ դրվում քամվել, 1 ամբողջ օր քամվան պրոցեսը տեղի ունենում, այդտեղ ռիսկերը շատ մեծանում են, իսկ այս սիստեմով այս համակարգով աշխատանքի դեպքում մեր ռիսկերը կարելի ասել մինիմում, հասված է մինիմում, եթե չասենք ընդհանրապես համված է։ Թթվածերի սարքավորումներ են, ասեպտիկ սարքավորումներ են, որոնք լցոնում կատար փակ համակարգում, որտեղ օդը մշակված է մանրազերծված պայմաններում։ Եվս մեկ անգամ հերքելով խոսակցությունները, թե Մարիանայի արտադրանքում սոդա է օգտագործվել, գործարանի փոխտնօրենը մեղադրում է ոչ թե ծննդի անվտանգության պետական ծառայությանը, այլ այն լաբորատորիայի, որտեղ անցկացվել է հետազոտությունը։ Այդ փորձարկման լաբորատորիայի հետ մենք պատրաստ ենք հանդիպելու, մենք ունեցել ենք հանդիպում մասնագետների հետ, էկոնոմիկայի նախարարությունում անկախ մասնագետներ են եղել են բոլոր այն թվարկված կատնամթերք արտադրող ձեռնարկությունները։ Եկանք այն եզրակացության, որ չէր կարող ստուգվել պաստերացված կաթի մեջ, սոդայի առկայությունը կարելի է ստուգել հում կաթի, ընդհանրապես ստանդարտ եթե նայում ենք, այնտեղ ասում է կաթի սոդայի առկայության որոշում։ Կաթնամթերքում սոդայի ավելացումը այն էլ արտադրողի կողմից Ալբերտ Հովանիսյանն անիմաստ է համարում։ Անիմաստ է օգտագործել, նրա ազդեցության ժամանակը կարճ 2-3 ժամ կտևի թթվանության իջեցման հետ կապված, այո, նո նպատակը դրա հետ են կապում։ Սննդի անվտանգության պետական ծառայության կողմից իրականացրած երկրորդ հետազոտության արդյունքում հաստատվել է, որ կաթնամթերքի մեջ սոդա առկա չէ։ Դուստր Մարիանը ընկերության փոխտնօրենը հորդորում է իրենց սպառողներին պահպանել հանգստություն և չտրվել անհիմն լուրերին, քանի որ ինչպես և նախկինում, այժմ ևս Մարիանը արտադրում է բացառապես որակյալ կաթնամթերք։ Լուսինե Հովանիսյան, Արման Գրիգորյան, Սլաքեմ։